Սկսենք սփվելն իմ երկու դասարից իմ դերաստան նախագծից իմ մայրիկի տատիկը ներկայացնում է մեր տոմի մասին Անունը ինչ է մայրիկի տատիկ Արև տատիկ Շատ հետաքրքիր երկար Սիրովա պատմ է, չի դժվարացել Շատ հետաքրքիր հուզիչ պատմություն այլ Առաջին գիծա գնում այրս, որ հոգես պատմելով եմ ես ապրում, հեծ պատերազմում անգնումա, երբ մահանումա, սև թուղթը գալիսա, սև թուղթը գալիսա, որ սիրակը մահացել է, հայրը, պապայիս անունը սիրակ է եղել, բայց հայրս շատ աշկուրջ տղայան եղել շատ, բարեկոչի, ընկերասեր, շատ ժողովրդական, երկով, բարով, այդ ձևի մարդա եղել, այդ ես քաշել եմ պապայիս, ես քաշել եմ պապայիս, ինքն է երկով, բարով, ավիսակը, Կադրի պատրաստելու իմ շամանակ ես արիխնում ու մեկի, արիխնում Հանի որ երկար ասենց հատվածներ ծույց կտա։ Արիխնում եմ այդ ես պատնում էր, լավ որ եմ պայեր հետց մենք պացետ, երեխաները թող ապրետ, այրենական կատը պատերասմը երկ սկսվետ, Աջամանակ բոլոր երկրներով համաշխարհային պատերազմ էր, բոլոր երեխաներին Ստալինը կարգադրեց, որ երեխաների տաներ մանկատուն, երեխաները սովորիչ չմատնվեն։ Հասկանում եք, ծնողները պատերազմում են, որք են երեխաները։ Որ երբ այդրացնեց։ Հետո գալիս արև տատը չէ, բան հայտնում է մանկատանը, ենտեղ պատնում է, որ քրոջը չի իմացել, կորցրել է, երկու քույրեր իրար կորցրել են, հետո նոր պատահականորեն իրար հանդիպում են, շատ հուզիչ պատմություն է։ Երկրորդ մանկատունը, որտեղ տրախմատոս մանկատուն է հոչվում, նրանից հետո կստարիկայի խմբերի արդեն չորորդ հինգերորդ դասարան էին, տեղափոխեցին մեզի ծուրի մանկատուն, որը կոչվում է մանկաղակ, Ոնց էլ հիշում է բոլորը, չէ՞։ Այդ է շատ չարենցի երկու աղջիկները։ Չարենցի աղջիկների հետ է եղել, տեսեք, բակունցի բոլորի հիշում է։ Դա սիրակ էին աշխատում։ Մայրը, այրը, մի խոսքով, ենտեղից են տարան մեզ Ախուրյանի մանկատուն։ Ախուրյանը։ Ախուրյանի մանկատունը շատ կազմակերպած մանկտեր։ Լավագույն աշխատերների, լավագույն աշխատերների տարան Ստալինի տուն թանգարան։ Պատմում այդ մասի, որ ինքը առաջատար աշակերտ այդեմ է այլ։ Մանկատանը մի օր բարձ վերջապվեց, տողան դրոշի բարձրացմանը, հրիպսի կանվայանան, ինձ հրավիրեց տողան դրոշի բարձրացում։ Ես շատ աստական ու ախացան, երբ դրո Ավարդի պետք է դրոշակը ծածանվեր,
Bunicito, te aduceți pe tu cea măcat reger pe tăna Lednaca. Lednaca nu sotorecing, jef hadra căstaca, jef masna gitaca. Այդ խոսում է իր լավ սովորելու մասին։ Աչար մի քանի տարի ես մոռացած եմ ասելի, որ քույրիկս կորավ ընծանի, ըստ տարիքային խմբերի բաժակիցի, քույրս փոքր է, ես մեծ եի, հետո գտնվեցինք, իրան տեսան, բերին տրիկոտաժ, կարոջս ես տեքստիլ էի արդեն, մի խոսքով եսպիսի հուզիշ պատմությունա, շատ երկարա, որպիսի հետո դուք կհետաքրքրի, նորից կնայեք, ուզում եմ ասել, որ կայանեն, հա, ես տատիկի պատմության մեզ հուզելա, մեր Գերդաստանը նախագծի շրջանակում, լավ է։